Աստուբարին բոլորին բոլորիս խաղաղություն, համբերություն ամենակարևորը։ Եվ պատասխանատվություն ամբողջ ամեն խոսքի համար։ Ազգի առաջ և բարձրագույն ուժերի առաջ, որովհետև գրված է ամեն խոսքի համար պատասխան պիտի տաս։ Խոսքը աշխարհներ են քանդում, ասում են լեզվով, բայց լեզուն ինչ է։ Եթե միտքը ճիշտ աշխատի, լեզուն չի կարող հակառակ աշխատել։ Այսօր էլ ինչպես միշտ հիշացնում եմ թերություն փնտրողներին, որ ինչպես ասում են դեսից դենից, բայց ամեն տարբեր նյութերը իրար միացրած, փորձում եմ սերուցքը ներկայացնել, որ ավելի ուշադիր լինենք մեր կյանքի նկատմամբ, որ իմանանք, որ երջանկությունը այնտեղ է, որտեղ մենք ամեն մեր միտքը, խոսքը, հարաբերությունները փոխադարձ ամեն տեղ, ընտանիք, աշխատանք, փողոց, ժողովներ և այլն, կարողանում ենք պատասխանատու լինել մեր խոսքերի համար։ Ես հիմա ուզում եմ շատ հրատապ հայտարարություն անեմ և զգուշացնեմ, որ կարծես թե ուզում են Հալոյինը ոչ թե նշեն, այլ նույնիսկ տոնեն, որովհետև դա տոն չի, դա սարսափելի մի միջոցառում է, որով մարդկանց, մանավանդ երեխաների, անչափահասների գիտակցությունը ուղղակի իջացնում են, միտքը հոգին տալիս են սև ուժերին, մանավանդ այս օրերին, որ աստեղային պլանը այնքան է սեղմված, որ այսինքն փոփոխություն է կատարում, վերևից ճնշումը գալիս է բարձր թթրանքի, նոր աշխարհին համապատասխան, և մաքրում է կատարվում, և այդ ճնշված զգացմունքային շերտը բնականաբար ամեն տեղ պետք է ավերումներ անի։ Դա ինքնասպանության նման մի բան է։ Երբ որ գիտակցությունը ընդարձակ չի, մարդը իր ամեն խոսքով իր ձեռքբերումներն ոչնչացնում, ամեն մտքով, ամեն քայլով, ամեն գործողությունով, փոխանակ հաշվետվություն տա իր բարձրագույն եսին, ես Քրիստոսին, առարջին, պատասխանատվություն է վերցնում, որ ապացուցի, որ ինքը ճիշտ է, միայն ինքն է ճիշտ։ Ինքը ճիշտ է, դեռ ոչինչ, բայց միայն ինքն է ճիշտ, սա ավելի սարսափելի է։ Սա արդեն շատ լուրջ, անբուժելի հիվանդություն համարը։ Դրա համար ձեզ, ինչպես միշտ, համբերություն, խաղաղություն եմ ցանկանում և լուր լսելու, որովհետև երբ որ լուր լսում եք, դուք ինձ հետ համագործակցում եք։ Երբ որ դուք մի հատ թերություն եք փնտրում և մինչև զրույցս ավարտելը այդ թերության մասին եք մտածում, որ հետո հարց տաք, որ հետո հարց տալը շատ լավ է, բայց ամբողջ զրույցը բաց թողնելուց հետո կարիք չունեք ոչ կոմենտ գրելու, ոչ հարց տալու։ Հարցը տվեք ձեզ. Ինչու չեմ կարողանում լուր հարգանքով լսել։ Այս մարդը խո իրա բիզնեսը չի գովում, խո իրան չի գովում։ Այս մարդը ուզում է ինքն էլ փրկվի, ձեզ էլ փրկի, եթե լսել գիտեք, մտածել գիտեք։ Հալոյինի մասին եմ ուզում խոսեմ, որ Մասաչուսեթում, Բոստոնի և Դենվերս քաղաքի մոտիկ մի քաղաք կա, որտեղ ամեն տարի հավաքվում էին
Ես կարող եմ ասել կախարդներ, բացասական էներգիա ոչված էքստրասենսեր, չար հոգիների կառավարման տակ գտնվող մարդիկ և տոնակատարություն են կազմակերպում։ Այդ տոնը ավարտվում է նրանով, որ անպայման մի քանի հոգի մեռնում էր, մի քանի հոգի հիվանդանոց էին ընկնում։ Բայց կարևորը գիտեք որն է, որ դրանք էլ ունեն իրենց պրոպագանդման շատ մեծ ուժը։ Սերը պրոպագանդողները չեն կարողանում պրոպագանդել, որովհետև դա պրոպագանդության կարիք չկա, դա մեր մեջ է։ Մենք պետք է բացահայտենք ամեն մեկս։ Բայց բացասական ուժերը կարողանում են պրոպագանդել, տարածել իրենց ուժեղ կապով և հստակ աշխատանքով։ Նկատած կլինեք, հանցավոր աշխարհը այնքան ճշգրիտ ժամկետներով, անձերով իր նպատակները իրակատարում է, որ եթե լուսավոր ուժերը կարողանան 30-20 տոկոսով այդքան ճշգրտությամբ աշխատեն իրար հետ, առանց իրարից խռովելու, նեղանալու, մենակության ճանապարհը բռնելու, երբ որ ամբողջ մոլորակայարվում է, ի՞նչ մենակության մասին է խոսքը։ Պետք է բոլորը միանան, դրական միտքը շատացնելու և ուժեղացնելու հարցում։ Եվ պետք է հրաժարվել այդ հալոյնին մասնակցելուց, որովհետև մենք օգնում ենք դրանով, եթե մասնակցում ենք, նույնիսկ պասիվ մասնակցությամբ, այսինքն առևտուր ենք անում նրանց թողարկած ապրանքները, առնում ենք, երեխային ասելով, դե լավ, մի օր ոչինչ, հիմա այնտեղ մի հատ ինչ-որ լևոն կա, ինչ-որ մի հատ ուրիշ մարդ կա, ինչ-որ մի հատ քահանա կամ պատվելի կա, խոսում են ինչ-որ, բայց մենակ դրանցով քո հարց չի լուծվելու։ Հիմա այսքան մարդ գալիս են, առնում են, երեխաները դպրոցում միջոցառում պիտի անցկացնեն, ոնց կարելի է զրկել։ Այդպես էլ արել ենք դամբասելուս, վատատեսության, աստծուց հեռու ապրելով, դրա համար էլ չենք հասկանում, որ պատճառը դա է, մեր գիտակցական մակարդակն է, որ սարսափելի նեղա տրված ենք սովորություններին, ծիսակատարություններին, հինացած նիստուկացին, հինացած մտածելակերպին, հին ձևերով հարսանիքներ անելով, հին ձևերով թաղումներ կատարելով, մի խայտառակ թանձր խավար նստած։ Դրա համար էլ մենք չենք իմանում այս ղեկավարը ինչու այս սխալը թույլ տվեց, այն ղեկավարը ինչու նրան քննադատեց, նախկինները ինչու քննադատեցին նորին, նորերը ինչու են քննադատում անցյալ։ Այդ քննադատության ուժը եթե ներդնեն փրկության հարցերում, դուք պատկերացնում եք, մեկ օրն էլ է բավական, որ ժողովրդի տրամադրությունը փոխվի, ոգեշնչվեն և այլևս սխալ բան չանեն։ Մեկ օրը, վիհապետներն ասում են, մի քանի տարիներ, ես էլ տեսնում եմ, որ նրանք մեզ ժամանակ են տալի, որ ուշքի գան, գոնե այդ մի քանի տարիներում, բայց եթե մարդը հանկարծ հասկանում է, որ մինչև հիմա ինչքան սխալ է ապրել, գիտեք ինչ պայծառացում ա տեղի ունենում, բարձրագույն ուժերը դա տեսնում են, մենք չենք տեսնում, որովհետև անընդհատ դանդաղ պայքարի մեջ ենք, հետո քանի որ սովորություն ա դարել պայքարը, այդ պայքարը ուղղում ենք իրար դեմ, ոչ թե պահում ենք այնտեղ,
օգտագործելու համար, որտեղ որ անհրաժեշտ է։ Ընտանիքը պաշտպանելու, ազգը պաշտպանելու, պաշտպանելու մեր վարքով, մեր որակով արտադրանքով, մեր դասագրքերը ճիշտ կազմելով, ազգը կարող ենք պահպանել։ Հալոյինի համար էլ չեմ ուզում երկարացնեմ, որովհետև ամենավատ հետևանքը, որ մասսայական բնույթ է կրում, դա այն գործն է, որը որ մենք մեր սերունդները փրկելու մասին չենք մտածում։ Հակառակ կործանում ենք ամեն ինչով։ Բայց փրկությունը ամեն մեկիս մեջ է, ոչ թե մի հոգու մեջ է, որ նրան ասեն, դե դու մի հոգի ես, հիմա էլ այնքան հիվանդներ կան, ամեն ձևի խոսում են։ Ուրեմն խավարի մեջ լույսը տարածողը հոգեկան հիվանդ է, սխալ մարդ է, այս աշխարից չի, ոչ մի բան չի կարա անի։ Խնդրեմ պատճառները։ Մեր կործանման, մեր մոլորակի կործանման պատճառը սրա մեջ է, որ ամեն մարդը ասում է, դե ինձանով խոր մենակ չի, որ ես մենակ չեմ կարող այդ հարցերը լուծել։ ՌՈԶԵՆԿԵՆ հեռուստահալիքներով խոսել եմ դաստիարակության մասին, ոչ թե սպորտի չեմպիոն տալու մասին, ոչ թե գիտության դիտաններ դարձնելու մասին։ Գիտությունով չի առաջ գնում էվոլյուցիան, սիրով և զոհաբերությամբ առաջ գնում։ Ես չեմ ասում, ես պարզապես համաձայն եմ այդ մտքի հետ։ Ասողները մեր մոտ չեն կարագորություն ունենալ այս կոպիտ ու թշնամավար տրամադրված այս մթնոլորտում։ Բայց գրում են, ինչու չեմ ասում այս մեծ վեհապետը ասելա, որովհետև մեկը մի վեհապետին ա ընդունում, մեկը այն մյուսին ա ընդունում, մեկը մի իրանց համար մի ինչ-որ խումբ, այն աստվածը իրանց այն ա, այն մյուսը այն անունն ա, դրա համար արդեն չեմ ուզում անուններ տալ, որ ավելորդ ներողություն միայն նրանց ա վերաբերվում, որ իրոք վերաբերվում ա, չեմ ուզում շուն աճացնել։ Որտեղ շուրջս տեսնում եմ, շներ են աճում մենակ։ Կահաղություն ձեզ։ Ես ուզում եմ մի քանի խոսք էլ ասել անցյալ անգամ, որ խոսեցինք այդ դասագրքերի մասին, դասագրքի մասին։ Բայց ինչի՞ դասագրքերի մասին։ Որ մի դասագիրքն է հիմա այնպես տպված, կազմած, որ երեխան կարդալուց հաճույք ստանա։ Գիտելիքը ստանալը դառնա հաճույք, դառնա զգա անհրաժեշտությունը, որպեսզի այդ երեխան էլ դառնա հաճելի դասատու, հաճելի ուսուցիչ, ցանկալի ուսուցիչ, որը իրան պետք է դաս տա սովորացնի, ոչ թե վախկոտ կաշառակեր ղեկավարի Գյադեկեսյան անցեք, Գյադեկենյան անցեք, Քաջնազարի ղեկավարման տակ լինի։ Գոնե մեր ներքին աշխարհը մենք պարտավոր ենք մենք կառավարելու, մեր վարքը, մեր խոսելը, մեր նյութը ինչի մասին ենք խոսում, մեր գլուխն ենք գովում, ուրիշին քննադատում ենք, թե օրենքից ենք խոսում, որ բոլորս աշխատենք այդ օրենքը պահել, մարդուն տրված օրենքը, մարդ դառնալու օրենքը։ Երբ որ մենք պետք է արդեն աստվածայինը զարգացնենք, մենք դեռ մարդկայինը չենք կարողանում ոչ թե զարգացնել, այլ պահպանել գոնե։ Սրա համար եմ անհանգստացած։ Բայց չեմ անհանգստանում, որ հուսահատվեմ, անհանգստանում եմ, որ ավելի շատ մարդ արթնանա, որովհետև վեհապետները նաև թիվ են սպասում,
Եթե որակը չկա, գոնե թիվ են սպասում, որ այդ որակից մի փոքր բացառանան, ընտրվեն մեջից։ Այդ իմաստով են թիվ սպասում։ Որ տեսնեն, քանի հոգի են ուզում փրկվեն։ Եթե մենք չենք ուզում փրկվենք, չենք էլ ուզում լսենք, ինչ են ասում, ժամանակ չունենք կարդալու, ժամանակ չունենք Zoom-ին մասնակցելու, լսելու, կամ եթե ունենք էլ, լսում ենք, բայց չենք հասկանում։ Թվում է, թե հասկանում ենք։ Այո, դու լավ, լավ բաներ ասեցավ, հասկացանք, ճիշտ ասում, բայց ով է լսում, ով է տերից շարժում։ Առաջինը դու ես, դու որտեղից շարժվես, ու քայլ ես, քայլերդ էլ դարձնես վազք, վազքդ էլ դարձնես թռիչք, անպայման հետևիցդ կգա։ Երբ որ դու ասում ես ինչ չալնելու, որ հա ենթադրենք 1000 հոգի էլ գնացինք, համաձայնվեցինք, որ մենք էլ ենք աղոթում, մենք էլ ենք խոկում անում, մտասևերում անում, բայց դրանով աշխարհը ոչի փրկվելու, կփրկվի, հավատացեք, մեզ վերևից կօգնեն, եթե մենք ինքներս ուզենանք, որ օգնեն, արժանի դառնանք, ոչ թե ասենք, այո, ես էլ եմ ուզում, իհարկե շատ լավ է, որ պատերազմներ չունենք։ Դասագրքերի մասին որ սկսեցինք, երկրորդ դասարանում ես մի հատ փոքր պատմվածք լսեցի ու զարմացա, որ հետո որ մեծացա արդեն, զարմացա, որ այդ պատմվածքը հանել են, ձեզ էլ պատմել են, 7-ը սապորը, 7-ը ծերուններ, որ հավաքվում են, ծառի տակ, և քանի որ պատմել եմ, շատ կարճ եմ ասելու, ուզում եմ իրար հետ դիմավորեն, այդ տոնը սովորաբար ամենն անցնող դառնորեն հրավիրում էին իրանց հետ, որ մի բաժակ բան խմի, գինի, և այն, մի խոսքով, երբ որ առաջի կենացը ասում են և խմում են, իրար երեսի են նայում, գլուխները իջացնում։ Հիմա վերջին հետևանքն ասեմ արդեն, որովհետև պատմել եմ երկու անգամ, ինչ է ստացվում, որ ամեն մեկը մտածել է, դե ես հիմա իմ ամանից, որ տանեմ, լցնեմ ընդհանուրեն կուժը կամ կարասը, դե կարասները ավելի մեծ են, հիմա ով է իմանալու, թե ես եմ բերել այդ ջուրը, խառնել մյուսների գինիների, և ստացվում է այնպես, որ բոլորն են այդպես մտածել, ոչ մեկը չի մտածել, որ ինքը պետք է ամենալավ գինին տանի, լցնի այնտեղ, որ վերջապես տոնական օր է, չէ՞։ Դուք պատկերացնում եք, ինչու են ծերունիներին ընտրել, թող ասեն 7-ը մարդ, բայց մենք այդպես ենք, այսօր երևում է ամեն ինչից, 70 տարի խաղա ապրելուց հետո, որովհետև մենակ ուտելիքներ բավարարում, աշխատավարձը, մնացած բարոյահոգեբանական, բարեկամական, մարդկային, աստվածային որևէ զգացում գոյություն չուներ։ Հիմա այսօրվա մեր նախագահները, հերթով բուրեկան, նրանք կարծում եք, որ մեղավոր են, մեղքի մասնակից են, բայց մեղավոր չեն այդքան, բոլորս ենք մեղավոր, որովհետև մենք այդ մակարդակի ենք, անհավատ, ոչ մի գիտելիքը ավելի գնահատեցինք, քան հավատքը ու սերը, դրա համար էլ էսպես եղավ, հիմա ինչ տարբերություն, անունը ինչ հա, հերթով եկան, ինչ ծրագիր կատարեցին, կարևորը այդ ծրագիրը կատարողները չեն, ներողություն, հրամանը կատարողները չեն, կարևորը այդ ծրագրով ապրողներն են, ես գիտեմ, որ այդ հաչոցները կոմենտներում գալիս են,
Բայց սա է ճշմարտությունը։ Մի հոգին չի կարող մեղավոր լինի։ Այդ մի հոգին մեղավորը այնքանով, որ մեղսակիցների մեղքը կառավարում է, որովհետև ուրիշ բան չենք կարող անել, ինչ որ ցանել ենք այդ պիտի հնձենք։ Բայց հնձելու ձևներ կա, ցանելու չափն ու ձևներ կա, եթե մենք այդ չափերը չգիտենք, ճիշտ չենք դաստիարակվել։ Որտեղ դասագրքերից տեսնում եք, ես միայն մի պատմություն պատմեցի։ Բայց այն առակները աղվեսի ու արագիլի։ Որ աղվեսը հրավիրում արագիլին եւ մի սենց տապողակի նման այդ ապսեի մեջ լցնում իր ուտելիքը, արագ-արագ լպստում ու ասում է՝ դե ինչի՞ չես ուտում, կեր, դու էլ կեր։ Մենք այդպես ենք վարվում իրար հետ։ Առակները կարդացել ենք, որ միայն պատմենք, բայց բացատրող չի եղել, որ երեխան ականջով լսի, որ ինչ վատ բան է արել աղվեսը։ Բայց այսօր պահանջը այն է, որ մենք պետք է անեինք նաև ոչ թե արագիլի պատասխանը, որ հետո կարի ներսարքեն։ Արագիլը ինչ է անում, մեծ սենց կուլայի մեջ իր ուտելիքն ակցում, կտուցը մցնում այնտեղ, իր ուտելիքը ուտում, գլուխը հանում դուրս։ Աղվեսը չի կարողանում գլուխը մցնի այդ նույն ձևով ուտի։ Պատերազմները սկսվում են, երբ որ ավելի շատ աղվեսներ կան ու ավելի շատ արագիլներ կան, բայց մարդ քիչ կա, որ արագիլի նման չպատասխանի, որ ասի, ճիշտն ասած, սա մեղմ ձևով, ճիշտն ասած, ես անցյալ անգամ եկա ու սոված գնացի, բայց ես հիմա, որպեսզի քեզ էլ սոված չպահեմ, ես հիմա քո ուզած ապսեի մեջ եմ լցրել ուտելիքը, որ երկու սև դող տվենք, դու իմ հյուրն ես, ինձանից առաջ մի անցի, միասին երկու սև պետք է կշտանանք։ Սա ես տարբերակ եմ ասում, օրինակ եմ ասում, չեմ ասում, թե միայն սենց։ Կարելի է նաև առանց ասելու լուր դնել։ Այո, թող աղվեսները կուշտ լինեն, թող արագիլներն էլ սոված մնան։ Նրանք կթռնեն, կգնան, ուրիշ կերպ կգտնեն։ Խնդիրը նրանում է, որ մենք մտածել սովորենք։ Մտածել, որ մտածենք, էլ չենք ասի, մեզ արագիլի տեղ բերեց, մեզ աղվեսի տեղ բերեց։ Դե իհարկե, գիտակցությունը նեղ մարդիկ ամեն ինչը մակերեսային լսում են, մակերեսային մտածում, մակերեսային իրանց քայլերը անում, հետո չեն տեսնում, թե տակից ինչ ա դուրս գալու։ Դրա համար էլ տակից դուրս է եկել, անհավատության տակից դուրս է գալ։ Ինչու ամբողջ սովետական միությունում սկսվեց Ղարաբաղից։ Ինչու՞։ Դե տեսեք, Ղարաբաղ բառը, այդ տարածքի բառը երբ է ստեղծվել։ Եվ Հայաստան Արարատ բառը, Ուրա, Ուրմիա, Ուրա, որտեղ ենք սկսել։ Այն ժամանակ կհասկանանք, ինչու է այդ տեղից սկսվեց։ Իսկ այդ քարտեզի մասին խոսել եմ, ասելիք չունեմ, միայն թե ուզում եմ կոմենտներ գրողների մասին մի քիչ խոսեմ, որ հասկանան, որ մենք հիմա ոչ միայն արվեսի ու արագիլի վեճն ենք, շատ հանգիստ տենց իրար մատուցում, այլ շան ու կատվի Թումանյանի նկարագրած բանն է կան։ Եվ ավելի կամ մի կաթիլ մեղրի պատմությունն ենք սարքել։ Դրա համար չենք կարողանում դուրս գալ, չենք կարողանում այն մի գյուղի ժողովրդին հանգստացնել, որ այս գյուղի հարևան գյուղի ժողովրդին իրար չկոտորեն։ Չեմ կարող։
որովհետև տասնյակ տարիների հարյուրամյակների թշնամությունը լորացիկ ասում էին, «Այ մարդ, դու էլ 10 տարվա մերել է բերել ես նոր ես թաղում»։ Դե կարող եք հասկացեք իմ ասելը ինչ է նշանակում։ Կոմենտները գրում են հայհոյանքներով, սպանություններով, սպանեք, վարեք, դավաճանես են։ Եվ որ այդ կոմենտները կարդում եմ, միշտ հիշում եմ, ուրեմն մի 20 տարի, երևի 25 տարի առաջ, ինձ մի հատ գյումրեցի, ասեց, երկրաշարժից հետո մի վատ դեպք տեղը ունեցավ, մարդիկ արդեն գազանացել էին, և իրար չէին լսում, ավելի շատ հայհոյելով, կռվելով էին խոսում, և մեջները լռություն չկար, մեջները պատերազմ կար, գողով կար, դժգոհություն կար և շատ վատ բաներ էին անում։ Ու պատմեց։ Հիմա եկեք միասին պատկերացնենք այդ տեսարանը։ Հիվանդանոցի մոտ կանգնում է մի հատ վարորդ և ուզում է մտնի հիվանդանոցից ներս, երևի հայրն էր կամ մայրը, այնտեղ չեմ հիշում ոնց պատմեց։ Ուզում է գնա տեսնի։ Այդ պահակը մուտքի մոտ կանգնած թույլ չի տալիս։ Սա խնդրում է, խնդրում է, թույլ չի տալիս։ Վերջը վիճում է, ջղայնանում է ու տեսնում է, որ քույրերը վերևիցել են, վիրավորում, անպատվում, հիմա ոստիկան կանչենք, ես կանենք են կանենք։ Մարդը ջղայնացած գալիս է իրան մեքենան նստում է, ուզում է գնա, մեկ էլ տեսնում է մի հատ երեխա մի ուրիշ մեքենայի մեջ, բեռնատար մեքենայի մեջ, պատուհանից լեղծեց ու մեր վրացում է ապակ։ Ինչ է երեխա, աղջիկ երեխա է, 3 տարեկան, մենակ թողել է իրա երևի հայրը, ու գնացել է հիվանդանոցում դեր։ Սա դուրը բացում է, որ քաշում է երեխային դուրս, են նստարանի տակից մետաղյա այդ բաները կային, չէ, զսպանակները, որ մաշված էր լինում։ Այդ զսպանակին քսվում է ոտի կողմից, ներսի կողմից, մի քիչ քերծում է։ Քերծում է ու այլն է գնում, սա սկսում է մաքրել բան, հետո վերջը գալիս են, տեսնում են, արդեն վատ են տրամադրված այս մարդու նկատմամբ։ Հայրը, որ գալիս է, ասում է, ես ինչ է, ինչ է ալացում, վերևից նայում են, որ որտեղ է ցա երեխային բան, բայց այս մարդն է արել։ Հիմա դուք հոգեբանով են պատկերացնում եք, ինչ աղջիկ երեխա է և ոտքերի արանքից ներսից այդ բանը մետաքսվել է, մի քիչ չանգնվել է։ Էլ չեն մտածում, չեն ուսումնասիրում, ինչ ա եղել, ոնց ա եղել, մանավանդ որ այնտեղից այդ ինչ էինք ասում, լաչար էինք ասում, այդ քույրերը, այդ պահակը գալիս են սրա վրա, հարցակվում են, դուն արեցիր և այլն։ Մյուսները վայրենի նման հարցակվում են այս մարդու վրա, սկսում են խփել, զարմացած, նույնիսկ ծիծաղում, ասում սպասեք, ես ինչ եք անում։ Նրանք էլ ուրիշ բաներ են մտածում արդեն, որովհետև վատ բան մտածելը ավելի հեշտ է, չէ, երբ որ բոլորն են մտածում։ Մեկը չկա, որ ասի, կանգնեք, ինչ ա պատահել, որովհետև վախենում ա իրան էլ կծեծում։ Այս հիմա պատկերացրեք այդ նկարը ինչ ա ստացվում։ Մեկն էլ, որ ավելի լավ տղամարդ ա, ավելի ռիսկով, ավելի չարացած, ես երկրաշարժի, ես պետության, ես ինչ ա կատարվում մեր շուրջը, բերում է բենզինը, լցնում է վրան ու կրակը գցում է վրան։ Խեղճ մարդը այրվում է, բոլորի աչքի առաջ։ Հիմա դե
Լուսավորության, կրթության նախարարներին եմ հարցնում. Հասկանալի չի, որ պետք է մեր դասագրքերը ոչ թե միայն գիտելիք տան, այլ նաև բարոյահոգեբանական դաստիարակություն տան. Մեր մանկավարժները, մանկավարժական ինստիտուտներում, հոգեբանները ոչ թե պետք է միայն կարդան, թե որ մեծ ուսուցիչը ինչ խոսքեր է ասել, որ մեծ հոգեբանը ինչ խոսքեր ունի ասված, անգիրանը հարցաթերթիկը քաշեն ու հինգ ստանան, ամենաբարձր աստիճանը ստանան ու գնան կյանքի մեջ մտնեն դատարկ հոգով հոգեբան աշխատելու։ Այդ կոմենտները, գրողները այդ նույն բանն են անում։ Հիմա այս մարդը սխալ դասագիրք է կազմել։ Չի կարելի դատարան տալ գործը անմիջապես ու պահանջել ժողովուրդը, այդ բոլոր այդ մարդիկ, ովքեր ասում են վառելա պետք, դավաճանա, սենցա, նենցա, լավ, հասկացանք, դավաճանությունը սկսվել է Սումգայիթից։ Չեմ ուզում ավելի առաջ գնամ, պատճառները ավելի խորն են Ռուսաստանի, բայց նաև Հայաստանի։ Եթե հիշեք, որ մենք 4 կաթողիկոս ենք ունեցել դավաճան, որ ժողովրդին դավաճանել են, և այդպես եկել ենք, Տիգրան Մեծի տղան ինչ արեց, ծովից ծով Հայաստան վար։ Ուրեմն եկեք ոչ թե հետևանքը պատժենք, այլ լուրջ հասկանանք, թե ինչպես կարող ենք այս հետևանքը վերացնել առանց պատճառների հաջորդ հետևանքների։ Որտեղ ամեն հետևանք պատճառան նոր հետևանքի, ամեն պատճառ հետևանք ունի։ Ինչի չենք բոլոր քայլերը անում մանավանդ մարդու կյանքի հետ կապված մտածելով։ Պատասխանը մեկն է, բայց ով է դպրոցներում, մանկապարտեզներում մեզ մտածել սովորացրել։ Ով բաներ են պատմել, ինչ որ բանաստեղծություններ են անգիրանել տվել, ծափիկ-ծափիկ պարել են, բա միտքը, երբ պետք է ծափ տալ սովորի։ Եթե ինչի անգիր ենք անում, Ժան-Ժակ Ռուսոյին մոտենում է մեկը, ասում է, երեխաս մի տարեկան է, ուզում եմ փոքր հասակից դաստիարակեմ, որ մարդ լինի, ասում եմ, 1 տարիով ուշացել ենք, իսկ մարգարեներից երկուսը, Էլիզաբետ պրոֆետը և Մարկ պրոֆետը, նրանք ասում են, որ երեխայի դաստիարակությունը սկսվում է, երբ որ ամուսինները իրար են մոտենում։ Այսինքն, ինչ էներգիա են ներդնում ամբողջ էնդոկրին սիստեմի մեջ, իրենց գեղձերի մեջ, սերմերի մեջ, ինչ մտքի և հոգեկան էներգիայի, էներգիայով են ցանկասիրության, թե սիրո, որ իրան տղամարդը մտածի, որ հաճելի լինի կնոջը, կինը մտածի, որ հաճելի լինի տղամարդուն, թե իրենք հաճույք ստան։ Քանի տարիներ համբերել են, զսպել են, ցանկացել են և զսպել են, օրը քանի անգամ և ցանկացել են, և զսպել են։ Տեսնում եք, որտեղ է թաքնված են, որ ասում են շան գլուխը, իսկ մենք ընկել ենք վառեք, սպանեք, կախեք, խաչեք։ Ես ինչ կոմենտներ եք գրում։ Ես էլ ձեզ խորհուրդ եմ տալի, եթե ականջ ունեք լսելու, ոչ թե դեկորատիվ զարդ։ Սեր Աստծո, հավաքվեք դատարանի առաջ, պահանջ ներկայացրեք, որ ազգային դավաճան է այս մարդը,
որսեն ցարը չի մտածել հետևանքի մասին պարզեք ու միցե փող վերցրել կամ եթե փող չի վերցրել պարզեք ինչու է այդպես գրել վերջ բայց իրար մի սպանեք իրար մի վարեք եթե մեկս մյուսից վարելով գնանք բնականաբար մի հոգի էլ չի մնա կամ էլ եթե մնա մի հոգի կմնա այդ մի հոգուն էլ հանգիստ հեշտ է վերացնելը ազգը կվերանա եւ արդեն բարերապես հոգեպես մենք իրար վերացրել ենք փոխանակ ասեք այս ինչ որ կատարվում է այսօր սա հետևանքն է մեր ազգին վերաբերվող սովետական միության անաստվածության դրա համար էլ ամենաուժեղներ ամենաամենաներ քայքայվեց Նրանք էլ չեն ուզում քայքայվի, ուզում են իրան պարել, բռնի ուժով չես կարող սեր առաջացնել, չես կարող միանալ մեկին։ Անհնար է դա։ Կամ պետք է կորցնես, կամ էլ թե չէ դու էլ պետք է դուժես։ դատարանը ճիշտ լուծում կտա։ Իսկ եթե դատարանն էլ ճիշտ լուծում չտա, որտեղ ասում են ձուկը գլխից ավելում, այն ժամանակ արդեն կարող եք գրոհել այդ հարցի համար, որ ինչու, եթե չեք կարողանում, ութը հոգուն, որ են, չգիտեմ, շներին էլ էին սպանում, են դուրս ընկած շները, որ փողոցներում գնում էին, նրանցել էին սպանում, մի ժամանակ, եթե ութը հոգու ազգային ժողովի դահլիճը կարողացան շներից ավելի վատ ձևով սպանել, և ոչ մեկը մեղավոր չեղավ, դուք այսօր ոնց եք վարում, ինչի չէիք կարողանում մեղավորին գտնել, և առաջարկել, որ վարեն, որ տեսնեն լա, ուրեմն, չեն կարողացել, դա մենք չենք կարողացել բոլորս, որովհետև այդքան հասուն չենք, որովհետև այդքան դաստիարակված չենք եղել։ Մենք մենակ դիտելիք ենք ձեռք բերել, որ ասենք խելացի են։ Հիմա մի երկու խոսք էլ ասեմ խելացիի, հիշացնեմ այսինքն, խելացիի և գիտակցի տարբերությունը։ Խելացին նա է, ով որ ամեն իրավիճակում, ամեն մթնոլորտում, ամեն տեղ, ամեն հարցում, ամեն երևույթի մեջ մտածում է իր օգուտի մասին։ Բայց Հիսուսն ասել է առաջ քո ծառը ջրի, այսա խելացին է, որտեղ խելք ունի, ավետարանից էլ անգիր գիտի, մարդերը լավ էլ շախմատ է խաղում, բոլորին հաղթում է, չեմպիոն է, խելք ունի։ Բայց այն խելքը, որը հիմնված է հիշողության վրա և էգոիզմի վրա, նյութապաշտության վրա, այդ խելքը միայն կործանում։ Որպեսզի այդ խելքը այդքան ճարպիկ ու ճկուն չլինի, պետք է գիտակցությունը ընդարձակել։ Ընդարձակ գիտակցության մեջ ճարպիկ խելքը չի ընդունում, որովհետև այդ ճարպկության մեջ կա հպարտություն, անձապաշտություն, նյութապաշտություն, նախանձություն, մրցում, հաղթելու ցանկություն։ Գիտակից մարդը ոչ մեկին չի ուզում հաղթի։ Ես այս մասին խոսել եմ մի ամբողջ ժամ, բայց շատ քիչ մարդու է հետաքրքրել։ Որտե շատ քիչ մարդ կա։ Հիմա հասկացանք ինչու պետք է կոմենտը գրել։ Ես երկրորդ վիդեոն, որ նայեցի, որ այդ Սարգսյան էր ազգանունը կարծեմ,
որ թերությունները վերել հանել մարտեվան, բայց ոչ մի հատ հայհոյանք չտվեց, ոչ մի հատ վիրավորական խոսք չասեց։ Ուղղակի մարդը իր գործը արել է, մարդկային գործը արել է, հայրենասիրական գործը արել է մարդը։ Եվ ես խոնարհվում եմ նրա առաջ, հիմա ովքեր որ կլսեն, բոլորը իմանա, խոնարհվում եմ այդ մարդու առաջ, որ միակ մարդն էր, որ այդ բանը արեց։ Իսկ եթե նա էլ չաներ, պետք է տպեինք այդպես ու սերունդները կործանեինք տգիտությամբ, խավարությամբ։ Մի մոռացեք, որ մենք սովորել ենք վատին ավելի շուտ հավատալ, ոնց որ այդ Գյումրիի դեպքը պատմեցի։ Շատ շուտ պատրաստ ենք, հենց որ ասում են, էլ մեզ չի հետաքրում լավը, բարին, լուսավորը չի հետաքրում։ Հենց հիմա ես այդ վատը տեսել եմ, լսել եմ, այսքան մարդիկ խոսը խաչեն, մանավանդ այն մարդը, որ բենզինը լցրեց ու բերեց վառեց բոլորի աչքի առաջ։ Ես խնդրում եմ բերանը բացելուց առաջ հիշեք այս պատմությունները։ Որովհետև իրավունք չունենք շունչ քաշելու, եթե մենք Աստծո սիրուն չենք ապրում։ Եթե մենք բոլոր օրենքները արհամարում ենք, միայն մեր կարծիքն են ճիշտ համարում։ Մենք լավատեսությունը անմիջապես, հիմա եթե մեկը բամբասի իմ մասին, ասի, ես մարդը տենց խոսում ա, բա բանի տեղ մի ես սենց բան եմ լսել իրա մասին։ Մի քանի հոգի կմնան տակը, որ իմ կյանքն էլ են ճանաչում, իմ մտքերն էլ են ճանաչում, իմ շարժ ու ձևն էլ, ակնվելն էլ, ուտելն էլ, ամեն ինչը ճանաչում, մի քանի հոգի։ Այդպես են մտածում։ Բոլորս էլ թերություն ունենք, բոլորս էլ սայթաքումներ ունենք, բոլորս էլ մեղքեր ունենք, բայց չենք հասկացել։ Եթե մենք մեր ուշադրությունը կենտրոնացնենք ամեն մարդու, ամեն գրականության, ամեն բան միայն վատը, վատի վրա, մենք այդ վատի մակարդակի վրա էլ կմնանք։ Վատը նրա համար չի, որ տեսնենք ու վատանանք։ Վատը նրա համար է, որ տեսնենք, քննարկենք ազգովի ու աշխատենք չանել։ Ոչ մեկս, ամենքս մեր մասնագիտության մեջ։ Մանկավարժը պետք է հսկի իր կեցվածքին, իր հագուստին, իր քայլվածքին, իր նստելու ձևին, իր խոսելու ձևին, շեշտավորմանը, երանգավորմանը։ Մարդավոր է ուղղակի, ես չեմ ասում, կյանքն է ասում։ Հոգեբանը, եթե հոգեբանությունից, հոգուց, չգիտի ինչ բան է ոգի, ինչ բան է հոգի, նա հոգեբանի դիպլոմ է ստանում, մտնում է ու բոլորի հոգին խառնում է իրար։ Մանկավարժի դիպլոմ է ստանում, գնում է մտնում դասարան ու սկսում է ոչ մանկավարժին վայել, և հագնվել, և խոսալ, հետո ասում է ես սերունդներ փչացել եմ։ Այդ փչացած սերունդների մեջ, երբ որ տարբեր դասատուներ են մտնում, այդ երեխաները տարբեր կարգապահություն են ունենում։ Ես քո գրած բաներ չեմ անգիրացում, ես ասում եմ իմ կյանքից էլ։ Նայած թե այդ դասատուն ինչ չափով է դասատուն, էլ չեմ խոսում ուսուցչի մասին, ուսուցիչը բարձր մակարդակ է, ես խոսում եմ դասատուի, դաստավողի մասին, որը դաս տալիս է իր աշխատավարձը ստանում, վերջ։ Նրանից հետո ինքը դասատու չի, դպրոցից դուրս եկավ, ինքը դասատու չի,
որտեղ դաս էր տալի այնտեղ, իսկ փողոցում քո դաս չի տալու, այնտեղ էլ դասատու չի, բայց եթե մանկավարժ է լինում, ուսուցիչ է լինում, ուր ուզում է ընգնի, նա մանկավարժ է և ուսուցիչ է, նա հոգեբան է, որտեղ հոգին ամեն ինչ է, անսահման Աստծո է, մեր ծնողներից չի, մեր ծնողներից կարող է մենք ժառանգել մեր զգայական ինչ-որ բաներ, որ կապված են սովորությունների, նույնիսկ շարժուձևի հետ, ուտելու ձևի հետ, ինչ-որ բաների հետ. Տասնհինգ տարի առաջ մոտավորապես այստեղ հեռուստալիքներով, որ խոսում էի, զգուշացրեցի, որ այստեղի դպրոցներում տարբեր ազգեր են գալիս հաճախում։ Զգուշ եղեք, որ կռիվներ չլինեն։ Երեխաներին մի սովորացրեք, որ դուք ավելի լավն եք, քան մեքսիկացիները, դուք ավելի լավն եք, քան այնտեղ ուրիշ ազգերը, չի կարելի։ Պատերազմի առիթ կտակ, կոտորածի առիթ կտակ, սևականներին մի ասեք նեգրեր, վիրավորվում են, հեռուստալիքով զգուշացնում են, և բազմահազար լսում էին, այն ժամանակ չէր երևում կոմենտների թիվը, որտեղ ուղիղ ալիքով նայում էին, ուղիղ եթերով, էլ բան չէին գրում, եթե հարց էին ունենում, հարց էին տալիս, որովհետև քրոջս սխալ նայեց այս մեքսիկացին, դե հայ ենք, չէ, հայ ենք մենք, ոնց է համարձակվեց իմ քրոջը նայեց, քրոջդ տիրություն արա, քրոջդ պահի, որ առիթ չտա, դաստիարակի, ոչ թե գնա, ոնց որ հիմա ասում են, վառեք, սպանեք, դավաճանա էս այն, դե կգնար կվառեր նրան, մեքսիկացի քեր կհավաքվեն, նրան կվառեին, և տենց էլ էրել էր, կռիվներ էր էրել, ազիվ դադարացրեցին, 15 տարի առաջ, չգիտեմ, ոնց եք ինձ հասկանում, որ ես չեմ ասում, գլուխները կախեք թողնամ, վիրավորեն, անպատվեն, ձեր քույրերին կան նեղացնեն, դուք էլ ոչ մի բան մի ասեք, ճիշտ պետք է հասկանամ, ոչ թե մեջից ձեր մակարդակով վեր լուծեք, ես սխալ բան չեմ ասում, ես ասում եմ այն, ինչ որ պետք է անենք, վայրենի նման չանենք, անենք գիտակցությունը ընդարձակած մարդու նման, որտեղ ոչ գիտակից մարդը, բայց խելացի մարդը, որ առաջին ճանապարհը հարթում է, մաքրում է սպանություններով ու կաշառքներով ու սկսում է ազգ կառավարել, ոչ մի լավ բան չսպասել, քանի տարի ուզում է անցնել, մինչև նրա գիտակցությունը չընդարձակվի, մինչև նա չասի Տեր Աստված, ես ինչ վայրենություններ եմ արել, հենց այսօրվանից, ոչ թե վաղվանից, ոչ թե երկու շաբթին գա, երկու շաբթի օրվանից, կամ նոր տարին սկսվի, նոր տարվում սկսվի, այլևս այս բաները չեմ անել, պաուզաներս համարեք, որ ես ուզում եմ ինձ հետ միասին մտածելով ավարտենք այս ժամը, մտածելով, ոչ թե իրար հակասելով, մտքի մեջ բամբասելով, լարվածություն գցելով եթերի մեջ, այդ լարվածությունը փոխանցվի կոմենտները գրողներին, և առանց մտածելու բենզինը լցնեն ու վառեն, այդ սպանության պատասխանը ով պիտի տա, նման դեպքեր շատ են եղել,
Ամեն մարդուն նստածրել է բան, հետո էլ ընդեղ մի հատ ուրիշ ոնց են ասում սրոկ են ապի տարել վրեն ավելացրել, որովհետև փող են տվել, որ դա դուրս չգա։ Եվ այլ ինչ հա կատարվում, ուղղակի չես կարա։ Իսկ գիտեք ինչ հա, շենքը որ փթացնում են, ամբողջ շենքը, մի հատ պետք է մտածեն, տեսնեն, լա այդ շենքը հիմքը գցողը ո՞վ է, առաջ նրան վարենդատեն, բայց ես կողմնակից չեմ այդ վարենդատեն, ես կողմնակից եմ, որ նա իր կողմնակիցների հետ միասին նոր շենք կառուցել տան, իսկ դա էլ քանդեն ու նրանց նմաններին բերեն նոր շենք կառուցեն դրա տեղը մի հատ ուրիշ, բայց հիմքը գցեն ճիշտ, այսինքն հսկողություն սահմանը։ Ես սա փոխաբերական իմաստով եմ ասում, շենքը կարծում եմ ինձ հասկանում եք, անպայման չի շենքը լինի դա, բայց դաստիարակությունը համար առաջինն է, ոչ թե գիտելիքը։ Անդաստիարակ մարդուն, որ գիտելիք է տալի, նա այդ գիտելիքը օգտագործում է իր խելքով, իր գիտելիքով, միայն դեպի իրա, ուրախի նման, ոչ թե սահոցի նման, մեկ դեպի քեզ, մեկ դեպի ինձ, այլ ուրախի նման։ Ուրեմն ես ուզում եմ դուք ձեր մտքի մեջ հիմա տեսակավորեք այսօրվա զրույցը ինչ էր, ինչի մասին էր, Հալոյենի մասին չմոռանաք, ոչ մի բան նման խանութից մի արեք, իսեր Աստծո, անկախ նրանից երեխաները կուզեն թե չեն ուզի, բացատրական աշխատանք տարեք, եթե ասում եք չէ, չի կարելի, ես քեզ ասում եմ չի կարելի, ուղղ դա երեխային ցնցումների մեջ է գցում ներվային, որտեղ նա տեսնում է, որ իր ընկերները բոլորը արում են, իսկ ինքը չի արում, բացատրական աշխատանք։ Սա վերաբերվում է և մանկավարժներին, և քահանաներին ու վարդապետներին, և ամենցնով, եթե կարողանանք անել, այդ մի բերից կազատվենք, կարմայական բերից ծանր կազատվենք, որը չի մտնում է մեր հիշողության մեջ, ու ինչքան ուզում ես ապաշխարի, մինչև դու քեզ չփոխես, ոչ մի ապաշխարանք, ոչ մի աղոթք չի ընդունվում, լսվում է ամեն ինչը, բայց չի ընդունվում, որովհետև դու պատրաստ չես, որ իրանք ընդունեն, պատրաստ չես, ձեռքերը պետք է լվանաս, հետո ուտելիքը մատուցես, ձեռքերը տարած լվանալու, եթե ուտելիքը տվեցիր մեկին, նա կարող է այդ ուտելիքը ասի շնորհակալություն, դնի մի կողմ, բայց չուտի, և կշահի, որ սոված մնա։ Ես ձեզ հետ ընդամենը մտածում եմ, ոչ մեկին ոչ մի բան չեմ ասում, ոչ էլ ասում եմ վարեք, սպանեք, դավաճանա, սա դավաճանա, դա դավաճան չի, մենք էլ ենք դավաճաններ, Աստծո դավաճանները չենք, ամենակարևորը բանը Աստծուն չդավաճանելն է, մենք բոլորս Աստծո դավաճաններն ենք, հիմա մեզ պետք է այրի բոլորից, մենք ենք մեզ այրում, մենք ենք պատերազմները սարքում, մենք ենք սխալ սնվում, մենք ենք չափից ավել սնվում, չափ ենք գիշերը քնելուց առաջ սնվում ենք, ուտում ենք, որտեղ ամբողջ օրը չի հաջողվել ուտենք, չի հաջողվել, այդ օրը սոված քնի, մի երկու կում ջուր խմի մինչև քնելը, շատ չէ, որ գիշերը չարթնանաս վազես զուգարան, սոված քնի, բայց սխալ մի կերպ, մեր բանտը, չերևացող բանտը մեր մեջ է,
մեր ցանկասիրությունների մեջ է։ Ես ես եմ ուզում, դե ինչ անեմ, Աստված ինձ սենց է ստեղծել։ Մեր կգցում Աստծո վրա, որովհետև մեր դասակարգերը, ինչքան լավ պատմություններ կան, ինչքան խելացի բաներ կան, բոլորը հանեցին, թողեցին միայն գիտելիքը, science։ Դե բառանց գիտելիքի մենք ոնց կարայինք զենք ստեղծենք։ Իսկ եթե գիտակցությունը նեղա և գիտելիքը դողտագործում ես, որ ժողովրդին թալանես, դրամ աշխատես, ներողություն, դրամ կուտակես, ոսկի կուտակես, նո, գիտելիքը քեզ ինչ անելու։ Եթե նեղ գիտակցություն ունես, ուրեմն միայն դաստիարակությունն է փրկում։ Բայց այն դաստիարակություն, որը չես օգտագործում, սա չի կարելի նկարելի, նա չէ, այ տեսնում ես, նա լավ անում, նա լավ է սովորում, նա ինչ լավ կազմվածք ունի, սպորտով զբաղվում, այդ գիտելիքի մասին չի խոսքը։ Աստվածային գիտելիքի մասին է խոսքը, որով մենք պետք է դառնանք երկոտանից մարդ, մարդուց աստվածային մարդ, աստվածային մարդուց էլ Աստծո նման եղեք, Հիսուսն է ասում, եղեք երկնային հորս նման կատարենք։ Այս շղթան բաց է թողնված ու իրար այրում ենք, իրար վիրավորում ենք, իրար թերություն ենք տեսնում, բան տեսեք ինչով ենք զբաղված մենք։ Առավոտից իրիկու։ Նույնիսկ քնած ժամանակն էլ երազները տեսնում ենք այդ ձեր։ Երազախապա, էսա, այնա, շունը հետևներից սնգա, ոցը կծեց, չգիտես ինչեր է անում։ Այս մարդուն տեսա, դեմքը խռոված ինձ էր նայում, բայց ոչ մի ձայն չանեց։ Որ մեկը ասեմ, այնքան բան կա, որ ձեզ չհոգնացնելու համար շատ բաներ չեմ էլ գրանցում, ամեն անգամ գերում եմ ու չեմ էլ ասում։ Ինձ թվում է ես կարողացա մի քիչ տեղ հասցնեմ, որ էլ մեկը չասի ես խելացի եմ, լուր իր խելքը պահի, օգտագործի այնտեղ, որտեղ որ պետք է, որտեղ որ վնաս չի որևէ մեկին։ Բոլոր ագրեսիվ հարցերը կարելի է լուծել այնպես, որ դու կարողանաս արդյունքում փրկել կյանքը, կամ եթե ամենավատ դեպքում, եթե կյանքը չփրկես, գոնե հոգի չփրկես։ Ներողություն, սա հակառակ ասեցի, ամենալավ դեպքը դա է, որ կարողանում ես հոգի չփրկել։ Իսկ ֆիզիկական պլանում էլ կյանքը չփրկել։ Որտեղ կյանքը ինչքան փրկելու մասին մտածես, միևնույնն է, կարճ ժամանակում կյանք ասելով մարմինը նկատի ունեմ, բայց կյանքը խո մարմինը չի։ Մենք երջանիկ ենք հով, ոչ թե մարմնով, այլ մեր կյանքով։ Կյանքը ընդհանուր կյանքի մեջ մտնելն է, չզգալը, որ դու լավ ես, թե վատ ես, այդ դա է կյանքը, որ դու սովորական ես, ոնց որ կաս, առանց հաշվետվություն տալու, հաշվարկներ անելու, թե իմ մասին ինչ կմտածեմ, ես սենց եմ մտածում։ Այդ դա է կյանքը, որ դառնում ես համընդհանուր կյանքի մի կաթիլը, այսինքն Աստծու մասնիկը։ Ես չեմ ուզում շատ ճրճրան բառեր ասել, բայց կարծում եմ միտքը ստեղ հասցրեցի, ուրեմն այսօրվա նպատակը այն էր, որ ես մի երկու խոսք ասեմ կոմենտներ գրողներին, որ շատ տաքարյուն ձևով մեր քույրերին, մեր աղջիկներին, մեր կանանց, մեր տատիկներին չստիպեք, որ նայեն ձեզ, օգտվեն ձեր չարությունից, ատելությունից, դանք էներգիային ինչ որ գրում եք, ինչ որ գրում եք, յութուբյան խուլիգանությունները դադարացրեք, իսեր Աստծո, յութուբյան հանցագործություններն ու դաժանությունները դադարացրեք,
դրանից օգտվում են նաև մեր թշնամիները եւ հակառակորդները։ Թշնամին մեր ներսն է, որ քայքայում է մեր հոգևոր բոլոր արժեքները, մեր ցանկասիրություններով, մեր խռովելով, նեղանալով, չարանալով, ատելությամբ լցվելով, դա մեր թշնամին է, մեր ներսը, որ չեմ տեսնում, հակառակ շատ դեպքերում արդարացնում են, եւ հակառակորդն էլ դուրս նա, որի հետ կարող ես քեզ այնպես պահել, որ հակառակորդները չկարողանան, եթե պետք է սպանեն, չսպանեն, գոնե վիրավորեն, եթե պետք է վիրավորեն, չվիրավորեն, բայց միայն հասկացնեմ, որ դու ճիշտ չես, եւ այլն, սա աստիճաններ են, ես գիտեմ, որ կասեմ, դե խոսալը հեշտ է, այո, գիտեմ, որ խոսալը հեշտ է, բայց այդ խոսալուն հասնել է պետք, այդ ձեր ասած հեշտ է խոսալուն, դրան հասնել է պետք, ես այդպես նյութ ունեմ, չէ, խոսքով փլավ չես եփի, դեռ չենք դերել ինքը, այո, եթե այդ խոսքը իմաստավորված է, եթե մեջս կա, եթե մեջը ծառայություն կա, աշխատի, խոսքով էլ կարելի է հարց լուծել, այո, եթե այդ խոսքը ասում ես գիտակից մարդ կա, բայց ես չեմ կարող խոսել ու ասել, գիտեք ինչ, լսեք միայն նրանք, ովքեր որ գիտակցությունը ընդարձակ է, եթե չես հասկանում, մի ասի, վառեք, սպանեք, դավաճանեք, այս դատարկ խոսումա, մի ասեք, չես ուզում լսես, մի լսի, անջատի, թող լսի նա, որ հասկանում ա, որ ճիշտ եմ ասում, ոչ թե ծափատալի շնորհակալություն ա միայն հայտնում, այլ իր ներսը աշխատանք ա տան, այն ժամանակ ես կասեմ, որ այո, ես գործեմ, կյանքս դարձրել եմ ուրիշների կյանքի մասնիկը, իրանցն էլ դարձրել եմ իմը, ու միասին ապրում ենք, վերջ, ոչ թե ես նրանից լավ եմ ապրում, եթե հարցեր ունեք, խնդրեմ, ուրեմն գիտակցության մասին, խելացիի մասին, կոմենտների մասին, դասագրքերի մասին, թրոցիկ էսպես խոսեցի, եւ իհարկե կարմայական բանի մասին շատ կարճ, որտեղ այդ մասին խոսել եմ, որ որտեղից է գալիս այսօրվա Սյունիքի պահանջը, Նախիջևանի պահանջը, ամենքը մի կողմից, արհամարանքը ամբողջ Ռուսաստանի, որտեղից է գալիս, դրա մասին մտածեմ. Ես լսում եմ ձեզ, եթե հարցեր ունեք, այսօր արդեն ժամանակը սպառվեց. Չկան հարցեր. Լավ, խաղաղություն ձեզ, համբերություն և ներքին աշխատանք.